Եվ այսպես մեր փոքրիկների իմ մոլորակում են։ Այստեղ բոլոր երեխաները շատ տաղանդավոր են, դիմավորեք բարձր ծափայլություններով, Պարի Ասպետ, Ռուբեն Ջավադյան։ Բարևձեզ։ Խնդրեմ։ Փաստորեն դուք տրանսպորտով եկա։ Շատ հետաքրքիր է։ Գիտես, միշտ երազել եմ այս ինչ մի բան ես էլ փորձեմ բարել, հուսով եմ այսօր կսովորացնես։ Իհարկե։ Շատ լավ։ Որովհետև գիտես, երբ որ ես էի փոքր, այսինքն մոտավորապես քո ասակին, մեր լավագույն փոխադրման միջոցը դա սամոկատն էր։ Սամոկատ։ Այո։ Տեսել ես սամոկատ։ Ահա, ունեմ։ Բայց ինքդ պատրաստել ես փայտից եւ պաչևնիկներից։ Ոնցը, դու չգիտես ոնց են սամակատ պատրաստում պաչևնիկներից ու փայտից։ Լավ, քանի տարեկան ես։ Ես 10 տարեկան եմ։ Այսինքն դպրոց գնում ես։ Իհարկե։ Մոտապես 12-րդ դասարան։ 10։ Ոչ։ 8։ Ոչ։ 2-րդ։ Ոչ։ Դել ոչ տեղը միանգամից ասա որը։ 5-րդ։ Ատենց ասա բայ, 5-րդ ասա, 5-ի A։ Բ։ Բ։ Լավ է սովորում։ Գերազանցիկի։ Ինչո՞վ ես այսօր մեզ ոչ թե զարմացնելու, որովհետև ինչ են գալիս տեղ իրար զարմացնելու, այլ գալիս են, որպեսզի մեկս մյուս հետ կիսվենք մեր կարողություններով։ Դու ո՞ր կարողություններով ես մեզ հետ կիսվելու։ Ես հովերբորդով պարելու եմ։ Ինչո՞վ։ Իրա, սրանով։ Ահա։ Hoverboard. Hoverboard? Այո։ Բարև ձեզ, hoverboard, ես Հրանտն։ Դուք եք դպալա վիրա այդ խոսանալու իմաստը, հետո ինքը խոսի։ Մասնագիտական ընտրություններ կան։ Դե ես ուզում եմ փարոխ դառնամ։ Իսկ երբ որ արդեն հասնես իմ հասակին։ Բիզնեսմեն։ Ահա։ Ինչի հենց բիզնեսմեն կամ ո՞ր ասպարեզում բիզնեսմեն։ Կոշիկի, սունկայի, եկել դրամապանակի։ Եթե հետաքրքիր է, դա պատվերներ հիմնեք նրանց կունտունես, թե մի քիչ սպասեն։ Մի քիչ սպասենք։ Ո՞նց է դասավորում քո հարաբերությունները կանանց հետ։ Նորմալ։ Ընկերուհի կա։ Այո։ Ես բոլորը վրաս ուրախացան։ Պայուսակները քան ուրախացեց, իսկան ընկերուհին։ Հիմա տեսնում եմ, որ դու եկել ես բավականին քանակությամբ մեդալներով։ Մեդալներով, պատվոգրեր, գավաթներ, շատ գեղեցիկ մրցանակ, ինչի համար, որտեղ, երբ ու ումից։ Ես հիմա ամեն ինչ մանրամասն կասեմ։ Խնդրեմ։ Այս պատվոգիրը ես ստացել եմ 2015 թվականին, երբ որ 7 տարեկան էի, Սոչիում, Baby Class եւ առաջտեղ։ Բրավո։ Սա էլ մեդալը։ Սա Հայաստանն է եղել։ Ահա։ Սոլո։ Սոլո Պարի համար։ Այս մեկը Baby Class չէր, էլի առաջտեղ։ Պարային Օլիմպիադա։ Այո։ Առաջտեղ եւ իր մեդալը հես։ Սա իմ առաջի մրցանակն է։ Ահա։ Գավաթը, պատվոգիրը ու մեդալը։ Խնդրեմ, որպեսի անեն գավաթները։ Հիմա խնդրեմ, որպեսզի ես եւ դու անցնենք մեր հանդիպան բուն իմաստին։ Անցնենք։ Եթե պետքա պարես, ինչ ես տրանսպորտով եկել։ Ես տրանսպորտով եմ պարել։ Սրա վրա։ Այո։ Գիտես ինչ, ես երկար մենք որ զրուցում ենք, ուշադրություն դարձրեցի, որ վրան ռեք չկա։ Այո։ Ինչ որ սեղմելու sense բաներ չկա, բայց ինքը շարժվում է։ Այո։ Ինձ համար դա ինչ որ կախարդական բան է։ Ոնց է դա կատարվում։ Ինքը կախարդական չի։ Իրան այս սրանցով են կառավարում։ Այսինքն ինքը խոսում էլ է։ Հա, բարև ձեզ։ Հայրենգիտի։
Հա, ուրեմն դժվար մեր երկխոսությունը ստացվի, բայց դա ոչինչ։ Մի հատ ցույց կտաս ինչ է ինքը, ոնց է այդ ամենը կատարվում։ Իրա վրա կանգնում ենք սենց, հավասարակշռությունն ենք պահում, որ չգնանք, մի քիչ առաջ են գնում, այս դիմացի պեդալները, ոնց որ սենց ասեմ, կնոպկաները սեղմում են եւ առաջ է գնում։ Հետ են գնում, հետ է գնում, կողքն էլ մի քիչ էս կոմ են գալի, ինքը թեքվում է։ Բացի պարս հասարակ ինչ-որ բան է։ Այ ինպեսներ էլ կարող են։ Թույլ կտաս փորձել։ Իհարկե։ Իմ քաշին կդիմանա։ Այո, մինչև 120 կիլոգրամ պահում է։ Հա, չէ, դեռ։ Այ ուտքերը այստեղ պետք է գցենք։ Հա։ Ես փորձեցի դες ցույց տալ, թե ինչպես կարելի է իրանով անգամ հետ գնալ։ Ես ինձ չնա չի կարող քսի բարի։ Լուրջ ես ասում։ Այո։ Ուրեմն ես միայնակ չեմ։ Գիտես, քանի որ իմ հարաբերությունները ոնց էր անում։ Hoverboard։ Hoverboard-ի հետ էքան էլ լավ չընթացան։ Դուք միայն երկուսով եք եկել, թե էլի մարդ կա, որ ձեզ հետ եկել։ Իհարկե։ Ո՞վ։ Ուսուցիչս։ Ահա։ Ընտանիքս։ Ահա։ Եվ հորաքույրս։ Բարև ձեզ, ուսուցիչ, ընտանիք եւ հորաքույր։ Բարի երեկո, Քրիստինա։ Բարև ձեզ։ Ո՞նց եք սովորաստում բարել, եթե դուք ինքներդ սա վարել չգիտեք։ Ես հատակի օրը եմ սովորացնում, բայց Ռուբենը շատ տաղանդավոր է եւ իր միտքն էր հենց hoverboard-ի վրա պարել։ Եվ ընթարաչեցինք, պարեդրեցինք եւ նա այսօր ելույթ կունենա, հուսամ բոլորի դուրը կգա։ Երբ քանից զգացիք, որ երեխան պետք է պարի։ Երբ նոր-նոր էր սկսել քայլել Ռուբենը, դեռ վստա չէր էլ քայլում, երաշտության ձայնը լսելուց անմիջապես սկսում էր շարժումներ անել ձեռքերի, գլուխը դնում էր հատակին, փորձում էր պտտվել։ Մենք զգացինք, որ իր մեջ բարելու ունակություններ կա։ Իսկ նման ունակություններ ընտանիքում դուք ունեք, հայրիկը բացառապես զրո։ Ընդհանրապես։ Ընդհանրապես։ Գուցե արտասանում եք, երկում եք։ Ես զրո։ Ոչ մի բան։ Չէ, ուշադիր նայեմ ուղղակի։ Քո պրոֆեսիոնալ գործունեությունով դու արդեն որևէ գումար վաստակում ես ինքդ։ Այո, նկարվում եմ ես տարբեր տեղերում, տեսահոլովակներում, ֆիլմերում, ռեկլամներում։ Եվ ինչպես ես ծախսում, եթե գաղտնի չի ասի։ Հայրիկս եմ տալիս։ Ահա, հայրիկն է ծախսում։ Ահա, բայց եթե ամառը կնստի կնայի, ասեցի։ Ինչ երազանք ունես։ Գաղտնիքա։ Ունտոնում եմ։ Միակ բանը, որ կասեմ, հիմա բոլորս միասին կցանկանանք, որպեսզի անպայման այդ երազանքը կատարվի։ Այ մի պահ, հիմա եկեք բոլորս միասին, դուք երբ սիրելի ուստատեոներ միացեք, այնպես անենք, որպեսզի անպայման երազանքը կատարվի։ Սկսեցինք ցանկանալ։ Այն մեկը թող ցանկանա, դու անցանկացող ես, դու ենք ու գնա, մնացածը ցանկանում է։ Շնորհակալություն։ Լավ, արդեն էլ չզբաղացնեմ, էլի շատ ժամանակացեմ, բոլորը ասում են, լավ, հասկացանք, այդքան մի խոսացեք, թողեք այդ տղան պարի, թողում եմ պարես։ Հատուկ այս երեկո, հատուկ մեր մոլորակում, հատուկ ձեզ համար, հիմա իր տաղանդը, ցույց կտա իմ շատ լավ բարեկամ Ռուբեն Ջավադյանը։
հրաշք։ Ինձ համար իսկապես հրաշք։ Ու ամենակարևորը, եթե նկատեցիք, երբ որ դու պարում էիր իր հետ, ինքն էլ էր քեզ հետ պարում, ես նկատում եմ hoverboard-ը։ Հենց դու իշտում ես սենց բաներ էիր անում։ Ինքը մենակ այս սենց նայում էր, գիտես։ Մենակ չէր պարում, շատ հետաքրքիր, ուրեմն լավ ընկեր է իմիջայը։ Շնորհակալություն, այս ծափարությունները քոնն են։ Մեր պատվոգիրը խնդրում եմ եւ նվերները։ Սա քեզ, հարգելի Ռուբեն, բնականաբար պատվոգիրը շատ ունեիր, գավաթներ, մեդալներ եւ այլն, բայց սա էլ թողիր տեղ ունենա քո այդ հավաքածուի մեջ, ու բնականաբար ինքը արդեն վերջինը չի, որովհետեւ արխիվում այնքան մեդալներ են լինելու, բայց մեկ-մեկ կհիշես իրեն մասին, լավ, որտեղ դու հիմա ունես քո պատվավոր տեղը մեր մոլորակում, եւ բնականաբար հեքիաթներ, որովհետեւ ես փորձում եմ իմ բոլոր հյուրերին նվիրել հեքիաթներ, եթե ամբողջ կյանքում հեքիաթը պահես քեզ մեջ, կյանքդ կլինի հեքիաթային։ Շնորհավորում եմ, շնորհակալություն, հրաժեշտ տանք Ռուբենին։ Բա այսպիսին են մեր մոլորակի բնակիչները, անցնենք առաջ։